Իսկ կար տարի, որ նախարարներն 7-ական միլիոնով պարգևատրում են, 1 միլիոն աշխատավարձ է տալիս։ Ես ուզում էի վարչապետին կամ զանգեմ, կամ մի հատ նամակ գրեմ, որ այդ ոնց է այն աթոռմաշողները 7 միլիոններով պարգևատրում են ստանում, իսկ զինվորական թոշակառուները այնքան չեն ստանում, որ իրանց մինիմումը ապահովեն գոնե, կամ ընտանիքին օգտակար լինեն։ Չէ, բայց որ արած գործն ալ արդար։ Չէ, ես դեմ եմ ամեն մի քայլին ինչ որ հիմա կատարվում է։ Իմ ինչին է պետք 10 մանեթ, ես երրորդ կարգի հաշմանդամ եմ, ստանում էի 70,000 ռուբլի թոշակ։ Իմ թոշակը կտրեցին, տղաս երկրորդ կարգի հաշմանդամ է, ստանում էր էլի 20,000 ինքը կոմպենսացիա էր ստանում, կտրեցին, թողեցին 4 անչափահաս երեխա տանը, ինքը անաշխատունակ, աշխատող չկա տանը։ Հիմա ես ինչ ասեմ, այս ասելու բան չունեմ։ Բայց երկրորդ կարգի հաշմանդամին չեն կտրել։ Ես շատ գիտեմ, չեն կտրել։ Չեք դիմել, չեն պատասխանել, ինչ են կտրել։ Դե չի դիմել, երկու անգամ ես տեղ գրել եմ, ոչ մի պատասխան, ոչ մի բան։ Դե կարդում ենք ամեն ինչ էլ իմանում ենք, բա ինչ ենք անում։ Մարդ ենք, մենք էլ ենք ախրը հաց ենք ուտում, ավտոբուսներում պիրաշկի չենք ուտում, հա, մեր տներումն ենք նորմալ նստում ուտում։ Դա արդար չէր։ Դա կտեր քասիպների, որոնք փողի կարիք ունեին։ Դա դրանց կտեր, ոչ թե ասենք կտեր դեպուտատների։ Դա 10,000 դրամը դա սուտի փող է, եթե ուզում ես ճիշտը իմանաս, դա սուտի փող է։ Դա պետք է ամենակիչը 50% էլ ավելացել էր, որը հիմիկվա շուկայի գների հետ համապատասխանել էր։ Բայց չկա, չեն տալի։ Ունեն, որ ասես չունեն, ունեն, բայց չեն տալի։ Լսել եմ բասան մա 10,000 դրամ, 10,000 դրամն ինչ է, իրանք 100 դոլարանոց անձեռնոցիկի տեղ են օգտագործում։ 10,000 դրամն ինչի տամ, դեղին տամ։ Ես ինչ, իմ որդին երիկամային հիվանդ է, 37,500 դրամ թոշակ է ստանում։ Իսկ նրա մի տուփ կալի դեղը արժի 38,000 դրամ։ 500 դրամ էլ պետք է պարտքանի վրեն տնի, որ այդ մի տուփ դեղն առնի։ Դա ճիշտ չի։ Ես գիտես ինչ կասեի։ Ես կասեի ամենաբարձր աշխատավարձը Հայաստանում պետք է ստանա սալդատը, որ անձրևի տակին, ծնի տակին ավտոմատ ծռին սահմանը մը կանգնած է, եւ նա շատ չնչին փող է ստանում, 170, 160, էն է որ տրանսպորտի ա տալի, որը ուտելիքի ա տալի, տակին մի 100 մատ փող ա մնում, մի պահակի փող ա մնում ընդամենը, բայց սահմանը պահողը, որ մենք հանգիստ ենք քնում, սալդատն է։ Էն ղորմածիկ Վազգեն Սարգսյանը գիտես ինչ ասեր։ Ասեր աթոռի համար մի կռվիր, աթոռը տեղը տնելու համար կռվեցեք, որտեղ լի ձեր աթոռը ցած տնեք։ Ճիշտ էր թե ոչ, նա ճիշտ էր, նա ճիշտ տղա էր։ Եթե նա կենդանի լեր, Հայաստանի վիճակս էսպիսին չէր լինի։ Մեր չդի տալ, ինչ անենք, մեր քիչ ա, քիչ էլ տալիս ա, 40,000 թոշակ եմ ստանում, կդառնա 50,000։ Իսկ ինչքան պիտի բարձրացներ թոշակառուի թոշակը, որ թոշակառուն նորմալ ապրեր։ Չգիտեմ, մի 100 պետք ա լի, որ միայնակ եմ, կարողանամ ապրել։ Դա իր անձնակազմի թոշակն էլ ա շատ ազբանն պարգևատրումն են, իսկ մեր պես ժողովուրդի, որ սա կյանք աշխատել են այս պետության համար, զրո է։ Դժգոհ եք 10,000 ինչ աղջիկ ջան, չհասկացա։ 10,000 եղած, չեղած, մեզ համար ոչ մի նշանակություն չունի։ Երեխեքի համար շատ-շատ մեր հատ կոնֆետ առնենք էլի, հա։ Մեր կոնֆետ։ Չէ, դա вообще արդար չի։ Սաղ էլ մարդ է, սաղ էլ դա արդար չի ընդհանրապես։ Օրինակ ես համաշխատում եմ, հա, թոշակ եմ ստանում։ Պատկերացրու, էլի բայց վարկերի մեջ տնքում եմ։ Չեմ կարող էլի ստանալ։ Ինչ անեմ։ Էլի որ քիչ է, էլի ասենք մի 50 ստանում եմ թոշակ։ Ինչ անեմ դրան։ Էլի որ մինիմալ մի 100 լի կարաս կոմունալ նորմալ ապրես։ Դա լավ չէ, էլի ոնց ասեմ, ինքը դա ճիշտ չի։ Մչե մեծ ասենք, ասել ինչ պետք անի, ինքը, չգիտեմ, ինքը ճիշտ չի վարվեց, թե այս ընտրության համար է տված, բայց էլի որ շատ է քիչ։ Եթե մինիմալ շինի գոնե 100, ժողովուրդը կարող է ապահովեն, բանկերը սա վատ վիճակը, սա լարված, սա ժողովուրդը լրիվ ագրեսիվ է լինի։ Առաջվա կյանքը չի լինի, ոնց ասեմ։ Պետք է այդ բանը բարձրացնի, որ համ կարանաս թեկուզ առևտուր անես կանխիկով, կեսը հե, կեսը հե, ոչ թե 10 մայթով ինչ անես, 10 մայթով ինչ անեմ ես։ Ասում ա, որ 10,000 դրամ ես բարձրացրել եմ, Ինչ ես անելու։ Խոսքը, օրինակ, ինձ էլ ա վերաբերվում։ Ես ամեն դեպքում նրան ի՞նչն ա հետաքրքրում, որ այդ հարցը տալիս ա այդ ստացողի վրա։ 10,000-ն ինչ ես անելու։ 10,000 մտան փող աստեղ, էս պետությունում մեկ էլ ինչ անելու։ Երկու օր կարող ա փորը կուշտ հաց ուտի։ Բայց մարդ կա, որ ժամը 10 փող չի համարում։